Հայաստանի ապահով և անվտանգ ապագան Եվրոպական Միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող ես աշխատանքային օրերին և ժամերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող ես մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Դիմիր մոտակա գյուղապետարան, քաղաքապետարան կամ Հայաստանի Հանրապետության հյուպատոսարան և ասա «ստորագրում եմ»։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Այսօր Հայաստանի Սահմանադրական դատարանը գրավոր ընթացակարգով կքննի Հայաստան-Ադրբեջան սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի մասին կանոնակարգի սահմանադրականության հարցը։ Հիշեցնեմ, որ օգոստոսի 30-ին Հայաստանի արտգործնախարարությունը հայտնել էր, որ Հայաստանը և Ադրբեջանը ստորագրել են սահմանագծման և սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգը։ Ըստ փաստաթղթի, Երևանը և Բաքուն համաձայնել են սահմանազատումն իրականացնել 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի վրա, բայց այդ համաձայնությունը վերջնական չէ։ Կանոնակարգում նշվում է, գործընթացը հնարավոր է հետագայում խաղաղության համաձայնագրի ընդունումից հետո այլ սկզբունքներով ընթանա։ Կանոնակարգը 7 հոդված ունի, հիմնականում գործընթացին վերաբերող տեխնիկական տվյալներ են, ընդհանրական ձևակերպումներ։ 4 հոդվածում, օրինակ, նշվում է սահմանագծի օպտիմալացման հնարավորության մասին։ Սեպտեմբերի 5-ին Հայաստանի կառավարությունը հավանություն տվեց Ադրբեջանի հետ սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի մասին կանոնակարգի վավերացմանը։ Նույն օրը փաստաթուղթը ուղարկվեց Սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանում դրական արձագանքից հետո փաստաթուղթը կուղարկվի ազգային ժողով վավերացման։ Պարոչեպետ, ուղղակի ավելացնեմ, որ երեք հանդիպման Ադրբեջանը և Հայաստանը Հարավային Կովկասում տևական խաղաղության և կայունության հաստատման կարևոր շանս են ստացել։ Նյու Յորքում թուրքական տանը Միացյալ Նահանգների մի քանի վերլուծական կենտրոնների ներկայացուցիչների հետ հանդիպման ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Նա սահմանել է նաև, որ Թուրքիայի սկզբունքային դիրքորոշումն այդ հարցում տարաձայնությունների հաղթահարմանը ներդրումն է։ Մենք գտնում ենք, որ պետությունների ինքնիշխանության և տարածքային ամբողջականության, ինչպես նաև միջազգային իրավունքի նորմերի նկատմամբ հարգանքը անձեռն մխելի է, ասել է Թուրքիայի նախագահը։ Նրա գնահատմամբ երկբևեր աշխարհը, որ կառուցվել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, ինչպես նաև միաբևեր աշխարհը դարձել է պատմություն, նոր աշխարհը կլինի բազմաբևեր։ Էրդողանը կրկնել է ՄԱԿ-ի կառույցների բարեփոխման վաղեմի թեզը։ Թուրքիայի նախագահի այս հայտարարությունները իհարկե խիստ կարևորվում են այն ֆոնին, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն է ձևավորել հանդես գալով 7-րդ գումարման Միլի Մեջլիսի առաջին նիստում։ Իլհամ Ալիևի գնահատմամբ ադրբեջանական պետության թիվ 1 խնդիրը զինված ուժերի կատարելագործումն է, մարտունակության բարձրացումը։ Ընդ որում նա այդ անհրաժեշտությունը պատճառաբանել է Ադրբեջանի շուրջ իրավիճակով և Հայաստանում իբր ռևանշիստական տրամադրություններով։ Ալիևը փաստացի ասել է, որ եթե առանց բանակի ամրապնդման ազատագրված շրջաններում վերականգնողական աշխատանքներ ծավալվեն, ապա հետագայում կարող են ծագել բարդություններ, և որ Ադրբեջանը կարողացել է ամբողջ աշխարհին ստիպել, որ ընդունեն 44-օրյա պատերազմի և իբր հակաահաբեկչական գործողության արդյունքները։ Ադրբեջանում, ըստ որոշ տեղեկությունների, հանրային տրամադրություններում լուրջ փոփոխություններ են խմորվում։ Ադրբեջանի նախագահը փաստացի դիրքավորվում է միջազգային քաղաքականության այն ճամբարում, որ նախապատվությունը տալիս է ոչ թե միջազգային իրավունքին, այլ ուժի պարտադրանքին։ Ալիևի հայտարարության իրական հասցեատերը այնուամենայնիվ ադրբեջանական հանրությունն է։ Նա հասկացնում է, որ ոչ ոք սոցիալական բարեկեցության ակնկալիքներ չպետք է ունենա, որովհետև պատերազմի սպառնալիքը լիովին հաղթահարված չէ։ Ինչ պատերազմի է նախապատրաստվում Ալիևը, Ադրբեջանի շուրջ ինչ խմորումների մասին է նա ակնարկում։ Հայ-ադրբեջանական կարգավորման հիմք համարելով ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, միջազգային իրավունքի նորմերի հանդեպ հարգանքի անձեռնմխելիությունը, Թուրքիայի նախագահն ինչ է հասցեագրում Ալիևին, իսկ գուցե դա է դերաբաշխումը։ Իրանի արտգործնախարար Աբաս Արաղչին նախորդին հայտարարել է, որ ինքը նախագահ Փեզեշկյանից ավելի երկար կմնա Նյու Յորքում և կփորձի տարբեր երկրների արտգործնախարարների հետ քննարկել Իրանի միջուկային ծրագրի շուրջ հայտնի համաձայնագիրը վերագործարկելու
հնարավորությունը, թե հատկապես որ երկրների արտգործնախարարների հետ է առաջին պատրաստվում քննարկել այդ հարցը, չի մանրամասնել, սակայն ենթադրվում է, որ խոսքը այդ որոշ գործշարքի մեջ ներգրավված երկրների մասին է։ Իսկ այդ երկրները 6-ն են՝ Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, Գերմանիա, Ռուսաստան և Չինաստան։ Ներկայումս այդ 6 երկրները գտնվում են հիմնավորապես այլ դիրքերում և փոխհարաբերություններում, քան 2015-ին, երբ հաջողվեց կնքել Իրան վեցյակ գործարքը։ Ինչպես հայտնի է, գործարքը աշխատեց ըստ էության մոտ 2 տարի, քանի որ նախագահ ընտրվելուց հետո Դոնալդ Թրամփը համարեց, որ այն չի բխել ԱՄՆ շահից ու չեղարկեց գործարքը, նա պատժամիջոցներ սահմանեց Իրանի դեմ։ Միացյալ Նահանգներում ներկայումս ընտրական գործընթաց է և այն, որ Իրանը այդ ֆոնին սկսում է քննարկումներ կամ հայտարարում դրա պատրաստակամության մասին, հնարավոր է միտված է նախագահի ընտրությանը դեմոկրատական վարչակազմի դիրքերին որոշակի ամրացմանը։ Ամերիկյան հեղինակավոր մամուլում շաբաթներ առաջ հրապարակվեց տեղեկություն, որ Թեհրանը պատրաստվում է անել հնարավորը Թրամփի հաղթանակին խանգարելու համար։ Դրա հիմք է դիտվում այն, որ Թեհրանը ուժեղ աջակցություն է ցուցաբերում Թրամփը ուժեղ աջակցություն է ցուցաբերում Իսրայելին։ Ավելին, ըստ տարբեր գնահատականների, Նեթանյահուի հույսն է Թրամփը և նա փորձում է ներկայումս Իսրայելի վարչապետի պաշտոնում դիմանալ մինչև նոյեմբերի 5-ը։ Թեհրանը ըստ երևույթին համարում է, որ Թրամփի ընտրության դեպքում Իսրայելը կարող է դառնալ առավել ագրեսիվ և անզուսպ, ինչի պարագայում Թեհրանին գուցե ավելի բարդ կլինի չներգրավել մեծ պատերազմի մեջ։ Այդ պայմաններում Իրանը ըստ ամենայնի հաղորդագրություն է հղում, որ պատրաստ է միջուկային գործարքի հարցում ըստ էության որոշակի քարտ բլանշ տալ դեմոկրատական վարչակազմին նվազագույնը տեղեկատվական մակարդակում։ Միևնույն ժամանակ այսօր, այսպես ասած, կառուցողական ֆոնը անհրաժեշտ է նաև Իրանին։ Թերևս կա 2 հանգամանք։ Եթե Իրանը պատրաստվում է հոկտեմբերին Կազանում BRICS գագաթնաժողովի շրջանակում ստորագրել Ռուսաստանի հետ ռազմավարական ընդգրկում պայմանագիրը, ապա միջուկային գործարքի ուղղությամբ իր որոշակի նախաձեռնողականությունը կարող է ունենալ հավասարակշռության իմաստ արևմուտքի ուղղությամբ։ Մյուս կողմից Իրանը ներկայումս բարդ ռազմաքաղաքական և տնտեսական շրջափուլում է և մեղմ ասած դեմ չի լինի, եթե արևմուտքի հետ դրական տոնայնություն պահելով ոչ միայն հավասարակշռի Ռուսաստանի հետ աշխատանքը, այլ նաև հասնի որոշակի պատժամիջոցների չեղարկման համաձայնությունների երկրի ներսում սոցիալ-տնտեսական իրադրությունը թեթևացնելու համար։ Եթե Իրանին հաջողվի ապահովել այդ հավասարակշռությունը և դրա շնորհիվ նաև ինչ-որ առումով լիցքաթափել իր շուրջ կուտակված լարվածությունը կամ բարձրացնել դրա կառավարելիության աստիճանը, ապա դա թերևս արժեքավոր կլինի նաև Հայաստանի համար։ Եվ մինչ իմ հաջորդ հյուրին ներկայացնելը մի տեղեկություն հայտնեմ, Նյու Յորքում կայացել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանի ու Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հանդիպումը, Փեզեշկյանը հայտարարել է, որ Իրանը երբեք բալիստիկ հրթիռներ չի մատակարարել Ռուսաստանին։ Եվ այժմ կզրուցեմ միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանի հետ։ Ողջույն պարոն Թումասյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Թումասյան, սկսենք Փեզեշկյան Միշել հանդիպումից, ասում է, որ երբեք բալիստիկ հրթիռներ չի մատակարել Ռուսաստանին իր նախագահության համենայն դեպս լիազորությունները ստանձնելուց հետո, նաև նշում էր, որ իրենք չեն աջակցել Ռուսաստանի ներխուժմանը կամ ագրեսիային Ուկրաինա։ Եվ ես էլ այստեղ ներկայացրեցի իրանական կողմից, այսպես ասենք, միջուկային գործարքին վերադառնալու բանակցություններ սկսելու պատրաստակամությանը։ Կխնդրեմ դուք Իրանի դիրքորոշումները, հա, նաբանել եւ փորձենք հասկանանք, թե Իրանը ինչպես է փորձում, այսպես ասենք, հավասարակշռել իրավիճակը իր շուրջ։ Ինչպես դուք արդեն նշեցիք, Իրանը փորձում է հետքայլ անել այն քաղաքականությունից, որը վերջի ժամանակահատվածում հատկապես անցյալ տարվա հոկտեմբերի 7-ից, երբ Իրանի աջակցությամբ Խամասը հարձակվեց Իսրայելի վրա, այդ քաղաքականությունից փորձում է հետքայլ անել, որովհետև տեսնում է, որ այդ քաղաքականությունը տանում է Իրանը դեպի տարածաշրջանային պատերազմ։ Բացի դրանից, վերջի ժամանակահատվածում կան տվյալներ, որ Իրանի միջուկային ծրագիրը շատ ակտիվ է և մոտենում է այն կարմիր, ուրեմն, գծին, որից հետո արդեն Իրանը հնարավորություն կունենա զարգացնել միջուկային զենք, ինչը տալիս է արդեն պատճառ արևմուտքին, հատկապես Միացյալ Նահանգներին և Իսրայելին, որ ակտիվորեն գործեն դրա դեմ։ Բացի դրանից, մենք տեսնում ենք, որ Իրանի աջակցված ուրեմն Հութիները Յեմենում, ինչպես նաև Խեզբոլան Լիբանանում շարունակում են իրենց
ակտիվ հիբրիդային պատերազմը Իսրայելի դեմ տարածաշրջանում, որը արևմուտքի գլխավոր դաշնակիցն է, եւ Իրանը հաշվի առնելով այս բոլոր փաստերը տեսնում է, որ իր քաղաքականությունը բերում է շատ մեծ վտանգների առաջերթի հենց Իրանի համար։ Այդ է պատճառը, որ մատակարարումների մասին դեպի Ուկրաինա փաստորեն նոր նախագահը հայտնում է, որ իր նախագահության ժամանակահատվածում տեղի չի ունեցել, իսկ դա շատ կարճ ժամանակահատված է իրականում, բայց սա փաստացի հայտարարություն է, որ տեղի չի ունենա նաև ապագայում մատակարարումներ դեպի Ռուսաստան, ինչպես նաև Իրանը փորձում է խուսափել լուրջ պատերազմից, որը կբերի, կարելի ասել, տարածաշրջանային այնպիսի պատերազմին, որում Իրանի դիրքերը շատ թույլ են։ Հիշեցնեմ, որ ինչպես Պեյջերների դեպքում Լիբանանում Խեզբոլայի դեմ, որը լուրջ խնդիր ստեղծեց Իրանի համար, այդպես էլ միջև դրա Խամասի ղեկավարին Թեհրանում նախագահի ուրեմն արարողության ժամանակ սպանելուց հետո Իրանի դիրքերը շատ լրջորեն թուլացան, եւ Իրանը հարվածելով Իսրայելին եւ չհասնելով որևէ արդյունքի, հասկանում է, որ իր հնարավորությունները այսօր շատ սահմանափակ են եւ կարող բերել պարտությանը այդ լայնածավալ պատերազմում։ Այսինքն նաև Իրանի այս մտածումները, եթե դրանք կարող ենք այսպես ասած, հա, իրավիճակը ըստ արժանավորին գնահատել եւ հավասարակշռված որոշակի մտածում ցույց տալ, դա նաև ձեռնտու է Հայաստանին։ Իհարկե Հայաստանի համար շատ կարևոր է, որ տեղի չունենա այդ լայնածավալ պատերազմը տարածաշրջանում, որովհետեւ Իրանի հետ հարևան հարաբերությունները, այդ թվում տնտեսական, եւ իհարկե Իրանը մնում է կարևոր մատակարարման ուղի պատերազմի դեպքում, համտնտեսական, ինչպես նաեւ ուրեմն ռազմական մատակարարումները հատկապես Հնդկաստանից դրվում են լուրջ հարցի տակ եւ կարող խոչընդոտվել Հայաստանի համար Իրանում կայունությունը շատ կարեւոր է, եւ ես համարում եմ, որ Հայաստանը ունի հնարավորություն, որ աջակցի Իրան արևմուտք հարաբերությունների ուրեմն զարգացմանը եւ այդ ճգնաժամի նվազեցմանը, հատկապես Ֆրանսիա-Իրան ձևաչափի ներսում, եւ կարծում եմ, որ Երևանը կարա դառնա այդ կամուրջը հենց Փարիզի եւ Թեհրանի միջով։ Ես նաեւ սկզբում նշեցի, որ մեկ ազգ երկու պետություններից մեկ պետության Թուրքիայի ղեկավարը մակում ասում է տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն, միջազգային իրավունք, տարածաշրջանում ինչ-որելի պատմական հնարավորություն, խաղաղություն հաստատելու, բարեկեցություն բերելու։ Դա ինձ ընդհանրապես ժամեր առաջ Ալիևը, այդ մեկ ազգ երկու պետության մյուս պետության ղեկավարը, հայտարարում է, որ պետք է ավելի շատ զինվենք, պետք է արդիականացնենք բանակը, զինված ուժերը Հայաստանը ռևանշիստ է, մեր շուրջ ինչ-որ խմորումներ են ու նման բաներ, հա, ոնց հասկանանք այս դիրքորոշումները։ Թուրքիան, ինչպես հայոց ցեղասպանության համար պատասխանատու պետություն, փորձում է մաքսիմալ իրեն դրսևորել այնպես, որ կապ չունի որևէ այսօր Հայաստանի հետ տեղի ունեցողին եւ ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի բնիկ հայ բնակչության դեմ կատարվածի հետ, եւ փորձում է շատ կոնստրուկտիվ դեր ունենալ միջազգային հարաբերությունների կոնտեքստում Հայաստանի հետ, միևնույն ժամանակ Ադրբեջանը, ինչպես ավտորիտար պետություն, համակարգ, որը շատ ավելի փակ է միջազգային հանրության համար եւ որից կախվածությունը էներգոռեսուրսների ուղղությունով շատ ավելի ուրիշ կոնտեքստ ունի Թուրքիայի հետ համեմատ, խաղում է այդ վատ ոստիկանի դերը այս տանդեմում, եւ բոլոր հարցակումները Հայաստանի վրա, ինչպես անցյալում, այդպես էլ ապագայում հենց տեղի են ունենցել եւ ունենալու միայն Ադրբեջանի կողմից, Ադրբեջանի այն գործիքը, որը թուրքական միության ներսում վկայել է իր վրա պարտականությունը, ապահովել թուրքական միության ձևավորումը հենց ցամաքային կապի միջոցով, ինչը ներգրավում է այդպես կոչված էքստրատերիտորիալ միջանցք Հայաստանի տարածքում, եւ հաշվի առնելով դա, այդ է պատճառը, որ Ալիևը բացահայտ փաստորեն կրկնում է, որ պատրաստվում է պատերազմի եւ պատրաստվում է ռազմական գործողությունների, եւ որևէ խաղաղություն հասնելու Ալիևի հետ դա անհնար է Հայաստանի Հանրապետությունը, չնայած իր ուրեմն պաշտոնական քաղաքականությանը, որը նպատակ ունի խաղաղության հասնելուն, պետք է հասկանա, որ այնպիսի աշխարհակ քաղաքական
իրավիճակում է գտնվում, որը ստիպում է Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ազգին պատրաստվել ամենավատ սցենարի համար, իսկ դա Ադրբեջանի լայնածավալ պատերազմն է, որը աջակցվելու է իհարկե թուրքական միության կողմից, այդ թվում առաջերկրի Թուրքիայի կողմից։ Դուք բավական հնարավոր եք հա համարում այդպիսի լայնամասշտաբ պատերազմը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարություններ հնարավոր համարել այդպիսի պատերազմը, այն մեսիջները, որը Բաքվից գալիս է, որ իրանք պատրաստ են ստորագրել խաղաղության պայմանագիրը մի քանի կետը հանելու միջոցով, որը Երևանը ներկայացրել է, որովհետև չի ստացվում պայմանավորվել այդ մի քանի կետի հետ կապված, ակնհայտ նաև դրա ցուցանիշը, ինչպես նաև Ալիևի ռազմատեղ հայտարարությունները եւ այն ինտեգրացիոն գործընթացները, որը տեղի են ունենում թուրքական միությունում, մենք տեսնում ենք, որ սա տանում է հենց նրան, որ օրակարգային է դառնում թուրքական միության ինչպես մեկ աշխարհակահաղական սուբյեկտի ձևավորման հարցը, իսկ դրան խոչընդոտում է ցամաքային կապ չունենալը Ադրբեջանի եւ Թուրքիայի մաս դառած դե ֆակտո, բայց դե յուրե Ադրբեջանի մաս եղած Նախիջևանի միջև, ինչը ստեղծում է լրջագույն վտանգներ Հայաստանի համար, եւ ես պետք է ընդգծեմ, որ Հայաստանը միայնակ իզորու չէ այդ մարտահրավերներին պատասխանելու, ինչպես Իսրայելը միայնակ չի կարող պատասխանել այս մարտահրավերներին, եւ այն փաստը, որ Իսրայելը միայնակ կարողանում է այսօր գործել տարածաշրջանում, գալիս է նրանից, որ իր մեջքի հետևից կանգնած են աշխարհի ամենահզոր գերտերությունները, առաջերտին իհարկե Միացյալ Նահանգները, եւ ապահովում են Իսրայելին ամեն ինչով։ Հայաստանի համար սա կարևորագույն ուրեմն ուղղություն է, Հայաստանը պետք է ունենա այնպիսի հզոր դաշնակիցներ, որ այս տարածաշրջանում կարողանա գոյատևել եւ շարունակել իր պետականությունը, եւ դրա համար իհարկե Միացյալ Նահանգների հետ ռազմաքաղաքական դաշնակցությունը, ինչպես նաեւ Եվրոպական Միությունում անդամակցությունը, ուրեմն զուտ անհրաժեշտություններ են Հայաստանի անվտանգության համար։ Ես մեջ բերեմ հիմա Ադրբեջանի արտգործնախարարին, որը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանի շրջանակում ապագայի գագաթնաժողովում ելույթում ասել է հետևյալը. Բաքուն Երևանին առաջարկել է խաղաղության հաստատման օրակարգ, հիմնված Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման եւ հարգանքի վրա։ Մենք կոչ ենք արել վերացնել մնացած խոչընդոտները, ընդգծել ենք այդ նպատակին հասնելու համար քաղաքական կամքի եւ պատասխանատվության կարեւորությունը։ Ադրբեջանը բախվել է միջազգային իրավունքի խախտումների հետևանքների հետ։ Այո, Ադրբեջանի պաշտոնական ռետորաբանությունը, ուրեմն արտաքին գործերի նախարարության ուղղությամբ ուրիշ է, բայց եթե երբ մենք տեսնում ենք իրենց քաղաքականությունը Իլհամ Ալիևի ուրեմն կոնտեքստում, ինչպես նաև գտնում պետությունը թե ինչ է անում, ապա դա այդպես կոչված արևմտյան Ադրբեջանի քաղաքականությունն է, եւ փաստացի պետական մակարդակով իրանք շարունակում են մկրտումները Հայաստանի տարածքային ամբողջականության ուղղությամբ, պատրաստվում են դրա համար գործելու, եւ միևնույն ժամանակ շատ վտանգավոր թեզ են ներբերում ամբողջ ադրբեջանական պետական ԶԼՄ-ներում, իսկ այնտեղ պետականից բացի ուրիշ ԶԼՄ չկա, տարածվում է թեզ, իբրև Հայաստանը ռևանշի համար է պատրաստվում։ Մենք իհարկե բոլորս հասկանում ենք, որ որևէ մեկը Հայաստանում ռևանշի համար չի պատրաստվում, ինչը մեզ տալիս է հիմք, ուրեմն ոչ միայն ենթադրելու, այլ նույնիսկ հստակ ասելու, որ Ադրբեջանը պատրաստվում է ռազմական գործողությունների համար, եւ դրա հիմք է դառնալու տարբեր ուրեմն փաստերը, այդ թվում այն, որ Հայաստանը իբրև չի ստորագրել խաղաղության պայմանագիրը, այդ թվում իբրև այն, որ ուրեմն հայկական կողմը ունի իր սահմանադրությունում մկրտումներ տարածքային, ուրեմն Ադրբեջանի հանդեպ, եւ իհարկե չակերտավոր ադրբեջանցի վերադարձի թեման, որը պետական մակարդակով ադրբեջանական համակարգը շարունակում է տարածել, կրկնեմ, Հայաստանի արչեվ կայնած են այնպիսի մարտահրավերներ, որ Հայաստանը պետք է ակտիվորեն պատրաստվի հենց ամենավատ սցենարին Ադրբեջանի ուղությամբ, որովհետեւ այսօր մենք տեսնում ենք, որ այդ ճանապարհը ոչ միայն թուրքական միության շահերի մեջ է մտնում, այլ նաև Ռուսաստանի շահերի մեջ է մտնում, նկատի ունեմ Միջանցքի, ինչպես նաև Չինաստանի, եւ փաստացի ավտորիտար ամբողջ ճամբարը աշխարհքում նպատակ ունի ապահովել ուրեմն այդ թուրքական միության այդպես
ձևաչափով ձևավորում։ Հայաստանը շատ այս դեպքում շատ փոքր պետություն է, որ կարողանա միայնակ ապահովել իր անվտանգությունը։ Այդ դեպքում նաև Հայաստանը պետք է հաշվի առնի, որ Իրանի ուղղությամբ մենք արդեն նշեցինք լուրջ մարտահրավերներ կան, ինչպես նաև Վրաստանի։ Վրաստանը, հատկապես Վրաստանի ընտրությունները մնում են կենսական Հայաստանի համար, որովհետև եթե Վրաստանը վերադառնա արևմտյան ուրեմն ուղու վրա, ապա Վրաստանի հետ միասին հնարավոր կլինի եվրոպական անդամակցությունը։ Եթե ոչ, հենց ավտորիտար ճամբարի գլխավոր ցանկությունը այն է, որ Վրաստանով էլ ճանապարհը փակելով փաստացի Հայաստանին ստիպեն մտնի նոր ճարտարապետության մեջ, բայց այս անգամ սա կլինի թուրք-ռուսական ճարտարապետություն, այլ ոչ թե ինչպես նախկինում էր ռուս-թուրքական։ Այդ իսկ պատճառով Հայաստանի համար շատ կարևոր է, որ չխափնվի այն ուրեմն հայտարարություններով, որը պոզիտիվ 1-1 արվում են Բաքվից կամ Անկարայից, եւ հասկանա, որ ուրեմն այսօր դրված է Հայաստանի պետականության հարցը, նպատակը Ալիևի ռեժիմի Հայաստանի պետականությունը լիարժեք ոչնչացնել է, եւ այդ թվում Հայաստանի տարածքային ամբողջականության ուղղությամբ մկրտումները նպատակ ունեն թույլ չտալ Հայաստանի ինտեգրացումը միջազգային հանրության եւ եվրոպական միության մեջ։ Շատ շնորհակալ եմ դիտարկումների համար։ Զրուցակիցս միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանն էր։